Մարզային իրադարձություններն ամփոփել եմ օրակ լրատվականը, Ֆորտունայի եթերում լրատվության ժամը։ Ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել Լոռու մարզպետարանում, մարզպետ Արթուր Նալբանդյանը հատուկ հանձնարարել է վերանայել սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները։ Արթուր Նալբանդյանին տարվող աշխատանքների արդյունքը չի գոհացնում օրակարգի այս և այլ հարցերի մասին առավել մանրամասն առաջարկվող տեսանյութում։ Գյուղական տարածքների տնտեսական զարգացման ծրագրերի իրականացման գրասենյակի կողմից նախատեսված եւ այս տարվա առաջին կիսամյակի ընթացքում իրականացված աշխատանքների հարցը օրակարգում առաջինն էր։ Սվերդլով, Դստեղ, Ճոճկան, Մեծայրում, Կաթնաջուր համայնքներում նախատեսված են ջրամատակարման համակարգերի վերակառուցման ծրագրեր իրականացնել եւ տեղադրել նաեւ արևային էներգիայով ջրատաքացման համակարգեր։ Ծրագրերի ընդհանուր արժեքը 1.617.200.000 դրամ է։ Առաջին կիսամյակում իրականացվել են 368.800.000 դրամի աշխատանք։ Մարզպետը քաղաքաշինության վարչության պետ Արմեն Չանազյանին և հողմարզպետներին հանձնարարեց ընթացիկ շաբաթում լինել նշված համայնքներում, ծանոթանալ ծրագրերի ընթացքին։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաչ Պապոյանը մարզպետի հանձնարարությամբ ներկայացրեց թերացող համայնքներում իրականացված վերլուծության արդյունքները թերացումների պատճառներով հանդերձ բնակչության անվճարունակություն, եկամուտների նվազում, ինչպես նաև որոշ համայնքների ղեկավարների ոչ հետևողական աշխատանք։ Ըստ մարզի ղեկավարի, խնդիրն ավելի շատ սուբյեկտիվ է և պայմանավորված է համայնքների ու ավակ անհետևողական աշխատանքով։ Բայց եթե համայնքի ղեկավարը տիմը մեր հետ միասին նորմալ աշխատանք տանի, այդ մարդկանց հետ բացատրի, ասեն կահանի զորի սեփական եկամուտի ինչքան է լինելու, մաքսիմում 1.5 միլիոն դրամ, ավել չի կարա կազմի, չէ՞։ Իսկ եթե մենք հաշվենք, թե անիզորի ներկայացուցիչին ինչքան աշխատավարձ ենք տալի, հաշվարկ անենք, թե տարեկան անիզորի վրա ինչքան գումար ենք դնելու, այդ մարդը կհասկանա, որ Վերջ իր տված ընդամենը 1 միլիոն դրամ է, բայց համայնքի վրա ծախսվում է ընդհանուր համայնքի բյուջեից խոշորացված շատ ավելի գումար։ Ստեղ ի՞նչն է պակասում, մարդիկ ինֆորմացիայի պակաս ունեն, տեղեկատվության պակաս ունեն, պետք է գնալ այդ մարդկանց հետ բացատրական աշխատանք տանել։ Մարզի առողջապահական հիմնարկների կրեդիտորական պարտքերը կազմել են 84.263.000 դրամ, որից 58 միլիոնը բաժին է ընկնում Վանաձորի բժշկական կենտրոնին, մնացածը Սպիտակի և Տաշիի բժշկական կենտրոններին։ Մարզպետը հանձնարարեց հետևական աշխատանք իրականացնել մարզի առողջապահական հիմնարկների հետ վճարովի մուտքերն ավելացնելու ուղղությամբ։ Իսկ հազորակոչի հետ կապված խոչընդոտող խնդիրներ չեն ծագել զորակոչ օգոստոսի 1-ին կավարտվի փավար արտցանիչներով։ Ծրահավաքային նախապատրաստության բաժնի պետ Սպարտակ Ղուբաթյանը տեղեկացրեց նաև, որ նախորդ շաբաթ հերթական անգամ այցելություն է կատարվել վիրավոր զինծառայող Հովհաննես Պողոսյանին և մարզի ղեկավարի անունից աջակցություն է ցուցաբերվել։ Արթուր Նալբանդյանը նշեց, որ նմանատիպ այցելությունները պարբերական բնույթ են կրելու և վիրավոր ու զոհված ազատամարտիկների ընտանիքները մշտական ուշադրության կենտրոնում են լինելու։ Ուշադրության կենտրոնում կլինեն նաև նոր ուսումնական տարվան ընթարաճ կապահովեն անհրաժեշտ գրենական պիտույքներով։ 2016 թվականի համայնքների նշանացան ծորենի սերմացույի պահանջարկի մասին գյուղատնտեսության և բնապահպանության վարչության գյուղատնտեսության բաժնի պետ Արտյոմ Շահվերդյանը զեկուցեց, նշելով, որ գյուղնախարությանն է ներկայացվել նաև 2016-ի աշնանացան ցորենի պահանջարկը։ Աշխել են 70 տոննա կարմանացան գարու սերմացու, որը պաշտել է 25 համայնքների և 17 սերմացու, աշխել են 215 տոննա 11 համայնքների, արմուտի սերմացու, աշխել են 2 տոննա 715 կիլոգրամ 26 համայնքների, կոնգանի սերմացու 18 տոննա, պաշտել է 18 համայնքների։ Նաև հիշեցնեմ, որ 2015 թվականի աշնանը մենք 33 համայնքների պաշտել ենք 43 տոննա աշնանացած ծորենի առաջին հարթարության սերմացու, որը պետք է հավաքագրենք մինչև հոկտեմբերի 25-ը։ Նիստն ավարտվեց այլ առաջարկներով և հանձնարականներով։ Անահիտ Կապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Շնորհակալ ենք թողարկումը Ֆուլեր տնաշինական ընկերության Վանաձորի քաղաքապետարանի և Արդա բարեգործական կազմակերպության ջանքերով կյանքի է կոչվել հերթական ծրագիրը։ Մի քանի օր անց 12 ընտանիքի 37 անդամները կտոնեն բնակարանամուտը։ Մանրամասները տեսանյութում։ Հ
Habitat for Humanity եւ Fuller Տնաշինական Կենտրոն կազմակերպությունների հիմնադիր Միլլար Ֆուլլերին նվիրված հիշատակի կառույցը մեկնարկեց Վանաձորի Տարոն 3 թաղամասում։ Միջազգային այս ամենամյա միջոցառման նպատակն է հանրության ուշադրությունը հրավիրել յուրաքանչյուր ընտանիքի պարզ հարմարավետ բնակարան ունենալու իրավունքի վրա։ 60 տեղական միջազգային կամավոր մեկ շաբաթ շարունակ իրենց ներդրումը կունենան Վանաձորցի 12 ընտանիքների բնակարանների շինաշխատանքներում, որոնք երկար տարիներ վագոն տնակներում են ապրել։ Հատկապես Վանաձոր համայնքում նման տնաշինական ծրագրերը մեզ համար շատ կարևոր են, որովհետև բոլորս գիտակցում ենք, որ ճիշտ է Վանաձորում երկրաշարժի ծանոթևան մնացած ընտանիքների, հատկապես բազմաբնակարան շենքերին է խոսքս վերաբերվում, ընտանիքների խնդիրը գրեթե լուծվել է, բայց իհարկե կան ընտանիքներ, բազմաթիվ ընտանիքներ, ովքեր երկրաշարժի ծանոթևան ընտանիքների ցուցակում չեն հայտնվել և շահառուների ցանկում չկան։ Բնականաբար այս առումով օգնության ձեռք են մեկնում տարբեր բարեգործական կազմակերպություններ, ինչպիսիք են Fuller տնաշինական բարեգործական կազմակերպությունը և Արդա կազմակերպությունը։ Այս առումով ես շատ եմ կարևորում այս կարևոր համագործակցությունը, որովհետև համագործակցությունը երակողմ է և քաղաքապետարան, Fuller տնաշինական բարեգործական կազմակերպություն և Արդա բարեգործական կազմակերպության ճիշտ համագործակցության արդյունքում արդեն Վանաձորում այս 8 տարիների ընթացքում կառուցվել են 68 բնակարաններ և 68 ընտանիք ապահոված է իր սեփական բնակարան։ Համատեղ ծրագրի իրականացման 5-րդ փուլնավարտին է մոտենում նվիրատվության 60% ներդրումը կատարել է Արդա բարեգործական հիմնադրամը, իսկ 24%-ը Վանաձորի քաղաքապետարանը, Fuller տնաշինականն էլ 11% ներդրում երկարաժամկետ 100% փոխառության կարգով։ Ընդհանուր առմամբ ծախսվել է 83.3 միլիոն դրամ։ Այս կառույցի համար նշանավորված նանու, որ մենք կարողացանք այստեղ կազմակերպել, ստեղծել միջոցառում մի հիշատակի կառույց Միլլար Ֆուլլերի անվան, որ ամեն տարի որևէ երկրում լինում է։ Այս տարի բախտ ունեցանք Հայաստանում ունենալու այս միջոցառումը և պատվով պետք է ավարտենք 4 օրում ամբողջ բնակարանների վերջին աշխատանքները և ընտանիքները կողնակցությամբ մտնեն իրենց տուն։ Հանձնաժողով ստեղծեցինք 5 օգանոց, տուն, երևի մի 10-20 անգամ այցելել ենք և ընտրություն ենք արել, պատկերացեք առաջի փուլը 168-ից 10-ն ենք ընտրել, 10% ոչ մի դժգոհություն, և նաև սկզբունքով գնացերը, մարդիկ այդ ազնվությանը կարոտ են, վստահ եմ, որ նույնիսկ կարպել կշարունակենք։ Բնակարանները կառուցվել են նոր տեխնոլոգիաներով, շինարական աշխատանքներն Արդա թաղամասում սկսվել են այս տարվա գարնանը, մեկ շաբաթ անց էլ 47 քաղաքացի կապրի ավելի մատչելի ու հարմարավետ բնակարաններում։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Թարգման այս հատվածում առաջարկում եմ դիտել 911-ի այսօրվա օրագիրը, ներկայացնում է Հերմինե Իավերյանը։ Բարև ձեզ, մարզայինի եթերում 911-ի օրագիրն է, զրուցակիցս 911 օպերատոր Աննա Ավալյանն է։ Աննա, խնդրեմ ներկայացրեք, որվա ընթացքում ինչքան արտակարգ դեպքեր են եղել։ Ընդհանուր 300-ից ավել զանգ ենք ստացել, գրանցվել է մեկ հրդեհի դեպքում Սպիտակ քաղաքում, գազի ԵԼՀ-ի չայրվել, և մեկ փակտուր Վանաձոր քաղաքում։ Շատ լավ, եղանակային կանխատեսումներից ինչ կարող եք փոխանցել, ինչպես տեսնում ենք, եղանակը փոխվում է դեպի նախկին լորին, անձրևոտ եղանակները։ Իրականում եղանակը իսկապես փոփոխական է, հիդրոմետի տված տեղեկատվության համաձայն ամսի 20-ից 22-ը լոռու մարզում առանց տեղումների եղանակ է սպասվում, 22-ից 24-ը նորից կսկսվեն անձրևներն ու ամպրոպները։ Շատ լավ, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Հիմնախնդիրների մասին Վաչա Մատինյանը շրջել է Մարսկենտրոն Վանաձորի այգիներում։ Իրավիճակը հուսադրող չէ։ Ինչու են անուշադրության մատնված որոշ այգիներ և ովքեր են պատասխանատուները, իմացեք տեսանյութից։ Հանրապետության 3-րդ քաղաք Վանաձորում կա 4 այգի, որտեղ իրենց ամառային հանգիստն են անցկացնում վանաձորցիները և հյուրերը։ Բնակիչների, հատկապես երիտասարդների շրջանում մեծ պահանջարկ ունի երկաթուղային կամ Հրանտ Մաթևոսյանի անվան զբոսայգին։ Ի տարբերություն մյուս այգիների, այստեղ կան զվարճանքի համար նախատեսված բոլոր պայմանները՝ ատրակցիոններ, խաղահրապարակներ և այլն։ Ինձ թվում է, երեխաների համար ուրիշ ավելի հետաքրքիր վայր չկա։ Միայն այս քաղաքում այս այգին է, որ կարելի է գալ, երեխաները մի քիչ ատրակցիոններով զբաղվեն։ Ես հուր եմ ստե ու ես շատ եմ սիրում ես այգը, որովհետև ստե համեմատած բոլոր ուրիշների հետ ստե ավելի շատ կարուսելներ կան ու ավելի շատ հետաքրքիր է։
ինձ դուա գալիս էի կարուսելները, այս մեկը ասադումնա։ Դեղ ժամանակը լավ անցնում, ստեղ շատ կան լիքը կարուսելներ ու ընկերուհիներով ենք եկել։ Այստեղ նորմալ է երևի։ Չեմ կարող ասել գերազանց վիճակում է, բայց ամեն դեպքում հնարավոր է ժամանակ անցկացնել փոքրիկների հետ։ Չնայած այդ ամենի, այգին ունի որոշ խնդիրներ, բնակիչները նշում են, որ գիշային լուսավորությունը իրականացվում է միայն կենտրոնական մասում, այն էլ ոչ բոլոր հատվածներում, ինչ վերաբերվում է մաքրությանը, կաղում են բոլոր այգիները։ Ճիշտ ասած, ես հյուր եմ Վանաձորում, բայց ուրիշ այգի այստեղ որտեղ կա։ Կա, գիտեմ, լճեր կարելի այցելել որպես հանգստի վայր, բայց այտենց շատ հետաքրքիր բաներ չկան։ Վանաձորում ինձ թվում է, ոչ մի կտենց շատ լավ վիճակում չի։ Որովհետև շատ աղբա ու ամեն ինչը հին է։ Հա, քաղաքային սադը, ընդի հանգիստ գալ, մանգալ, լիքը ծառներ կան։ Սայադնովայի անվան կամ քաղաքային այգին ամենամեծն է, այստեղ ժամանակին իրենց հանգիստն էին վայելում բոլոր վանաձորցիները։ Այգում կար ամեն ինչ, թե երեխաների համար և թե մեծահասակների։ Ներկայումս այն կարելի ասել բարձի թողի վիճակում է, չկան ատրակցիոններ կամ ավելի շուտ նրանց կմախտնե մնացել։ Ճարտված են նստարանները, աղբավարությունն իրականացվում է վատ և այլն։ Ավելի շատ քաղաքային այգում եմ լինում, հիմնականում նախընտրում եմ ուսանող տարիներից, ոնց որ սովորությունա թանկուշերեն հիշողությունը։ Այգին վաբշե ոնց որ այգի չլնի, անտառը, մաքրեմ է մի քիչ քաղաքապետարանը, էտա, ուղղակի շատ վատ է, երեխեք է գալիս են, նստում են, ոչ մի բան, հաղալիք բան չկա, կարուսել չկա։ Չնայած այդ բոլոր թերություններին, քաղաքային այգին մշտական այցելուներ ունի, հիմնականում բնակիչներն այգին ընտրում են իր հանգստության համար, սակայն երեկոյան ժամերին լուսավորության բացակայությունը բացասաբար է ազդում։ Այգի կա, որ այգի ընտրենք։ Իհարկե բարվոք չեն, շատ անխնամ, շատ անհարապույշ տեսք ունեն, նախկինում շատ ավելի գրավիչ էին, մեկ-մեկ գործող սրճարանների հաշվին այդ այգիները փոքրինչ բարեկարգվում են, բայց ընդհանուր ինքները տեք տեսնում վիճակը։ Դե ուզում եմ մաքրություն եղնի, շատ փնթի է բոլոր քաղաքային այգիները, փնթի է։ Իրավիճակը օրհասական է Վանաձորի քիմիագործների այգում, այստեղ ասես ատոմային ռումբ է պայթել, վնասված են ատրակցիոնները, նստարաններ չկան, եղած դեպքում էլ միայն երկաթյա կառույցատարերն են մնացել, բաց են դիտահորերը, իսկ լուսավորության մասին խոսելն ավելորդ է։ Բաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ինչպիսին կլինի եղանակը կարող եք իմանալ քիչ անց Էռնա Անտոնյանից, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղություն, հաջողություն։Բարև ձեզ եղանակի տեսությանը, ջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը, որում օրզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 29 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների, Տաշիրում գիշերը սպասվում է 15 ցերեկ մինչև 24 աստիճան տաքություն, Աղավերդիում գիշերը կանխատեսվում է 20 ցերեկ մինչև 29 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 17 ցերեկ մինչև 24 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 19 ցերեկ մինչև 27 աստիճան տաքություն, Մարսկենտրոնում գիշերը սպասվում է 18 ցերեկ մինչև 27 աստիճան տաքություն, Երևանում գիշերը կդիտվի 25 ցերեկ մինչև 37 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը հուլիսի 20-ին ժամանակարժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից, շփտացեք հաճախ, ցտեսություն։